Բարև ձեզ, հարգելի հայր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Ստեղ իմ մոտ, մեր մոտ Հոլանդիայում ամեն ինչ հիասքանչա, եղանակը արևոտ, տրամադրություններս բարձր, այստեղ որ արևա լինում, շուքա լինում, մենք ուրախ ենք։ Եվ դրան գումարած շաբաթ կիրակի, այսօր շաբաթ վաղ ազատ օր, այսինքն ամեն ինչ շատ նորմալ եւ հաճելի վիճակում է։ Թեմաները այսօրվա իհարկե կապ ունեն ոչ թե մեծամասն Հոլանդին, այլ Հայաստանին, Հայաստանում տեղի ունեցող զարգացումներին եւ ինչու ոչ Հայաստանի վերաբերյալ, Հայաստանի հետ առնչվող, Հայաստանից դուրս տեղի ունեցող իրադարձություններն էլ նույնպես կընդգրկենք այս եթերում։ Եվ ես եթերի ժամանակ կփորձեմ մի փոքր ձեր հետ ձեր գրառումները կարդամ եւ փորձեմ պատասխանեմ, եթե կկարողանամ ձեր հարցերին, եւ փորձենք միասին մի փոքր վերլուծենք եւ հասկանանք ինչա կատարվում։ Ուրեմն, Ժորժ ջան, ուրախալի լուրը նաեւ, որ Հայաստանում մի տենդենս կա, որը մարդիկ դեռ չեն ընկալում, չեն շոշափելի ձևով չեն տեսնում, որովհետև պրոցեսի մեջ են։ Դա այն պրոցեսն է, որտեղ Հայաստանում պրոբլեմների զարգացումը եւ մակարդակը փոխվում է։ Սրա մասին բազմիցս խոսացել եմ, որ պրիմիտիվ, այսինքն այն սկզբնական ամենամեծ պրոբլեմները, դրանք այն պրոբլեմներն են, որոնք կարելի է ասենց ասած Մասլովի բուրգի հատակում են գտնվում, այսինքն գոյատևելու հնարավորությունները, սոված կամ կուշ լինելու հնարավորությունները, տանիք ունենալու հնարավորությունները եւ այլն եւ այլն, ապահովություն, անվտանգություն եւ այդպիսի հարցեր։ Եթե դուք ուշադիր հետևել եք եւ վստահ եմ, որ հետևել եք վերջին 5-6 տարվա իրադարձություններին, ապա ձեր համար ակնհայտ պիտի որ լինի, որ անցած 4-5 տարվա մեջ, եթե մենք խոսացել ենք պրոբլեմների մասին Հայաստանում, հիմնականում եւ առաջնային եղել են սահմանային պրոբլեմները, մեծ պրոբլեմներ, պատերազմ, ներսի թուրքերի հետ պատերազմը, ասենք հների հետ եւ այլն եւ այլն։ Հիմա այդտեղ փոփոխություն կա։ Ես չեմ պնդում, որ այդ սահմանային անվտանգությունը ապահոված է, ես չեմ պնդում, որ հները դեռ չկան եւ այլն եւ այլն, բայց դրա մասին արդեն քիչ է խոսվում, որովհետեւ դա լուծման process է, արդեն մտել սահմանի հարցերը, խաղաղությունը եւ այլն փորձում են արդեն ճիշտ ձևով դիվանագիտական եւ նույնիսկ ինչի վեճ ոչ ռազմական, ասենք, թակուն ձևով այդ հարցերը լուծեն, եւ մարդիկ կամաց կամաց ներքուստ արդեն հասկանում են ու վստահում են, որ դա արդեն տեղի է ունենում։ Այսինքն հները նույնիսկ, ովքեր առիթը բաց չէին թողնում, որպեսզի քլնգեին Նիկոլա Կոնտրելին եւ նրա թմակիցներին, ներ չեն խոսում սահմանի անվտանգությունից, ինչ-որ հողերի կորուստից եւ այլն եւ այլն, Սյունիքի Զանգեզուրի միջանցքից, բան այդքան չի խոսվում։ Հիմա ավելի շատ հները խոսում են եւ հների հետ միաժամանակ կարելի ասել ակտիվացել են որոշ, իմ կարծիքով, նորերից, ովքեր նոր թեմաներ են առաջ բերում, ու դա ոչ թե այդ Մասլովի պրիմիտիվ այդ բուրգի ներքևի սցենարները եւ այդ ներքևի պարագաները, ասենց ասեմ, այդ թեմաներն են, այլ այ օրինակ բարեկեցիկ լինելու երկրի նախադրյալները եւ ասենք այդ պայմանները։
Այ օրինակ մարդիկ հիմա որ մտնեք Facebook-ը տեսնեք, որ Նիկոլեն քլնգում ոչ թե ասենք սահմանի անվտանգության համար, այլ քլնգում են ինչ որ ավտոների վրայից պլյոնկաները պոկելու պարտադրության համար։ Չեն քլնգում Նիկոլին հող տալու համար այդքան, ինչքան այ օրինակ քլնգում են սիգարետները թանկացնելու համար, կամ ինչ որ ակցիզները թանկացնելու համար։ Այնտեղ ԿՊ-յական կամ ինչ որ նորերից արդեն շինցու գործեր են փորձում տարբեր ձևերով սարքեն, ոչ թե ասենք ինչ-որ կարևոր թեմայի շուրջ, այլ ասենք չգիտես թե ինչի է, մեկին բռնել են կոռուպցիայի վրա, հիմա ուզում է մուր հանի, 24 տարեկան չափահաս 100 քանի կիլո անոց մեծ գլխով շատ կերածքի զուգարան գնացած հազարներություն երիտասարդին ներկայացնում է որպես 7 տարեկան հաշվանդամ երեխա, եւ այլն եւ այլն։ Այսինքն դրեքի ռեակցիաներից մեկ դե ռեակցիաներից մեկ տեսնում ենք, որ պրոբլեմների, խնդիրների մակարդակը արդեն անցել է ուրիշ փուլ։ Եվ ինչի անցել ուրիշ փուլ, որովհետեւ հայ համայնքը եւ Հայաստանի հայությունը այդ մակարդակից, որը համատարած սովեր, համատարած աշխատանք չկար, համատարած վախ էր, որ հեսա թուրքը մտնում է չգիտեմ ինչ, դրանից անցել են արդեն մի փուլ բարձր։ Արդեն եթե դու Հայաստանի հային գնում ես, ասում ես՝ թուրք հեսա գալիս է քեզ սպանի, նա քեզ չի հավատում։ Հների ժամանակը տենց խափում էին։ Պատերազմի հետո մի փոքր կարողացան ժողովրդին տենց խափեն, այդ վտանգը ինչ որ միտեղ կար, Ալիևը պասեր տալի իրանք, իրանց իրանք Ալիևին եւ այլն եւ այլն։ Ու սենց բերում էին, հասցնում էին մարդու, վախացնում էին, խուճապ էին տարածում, չի աշխատում։ Դա արդեն փորձեցին 100 անգամ, չի աշխատում։ Հները տեսան, որ չի աշխատում, ինչ են ասում, ասում են՝ «Բերեք 100 հատ, գոնե մի 100 հատ մահապարտ, որ ասում են խրամատավորված, որ տեսա մի տերտերել էր խրամատներից խոսում»։ Խրամատավորված, ասում են՝ մի 100 հոգու գտնենք, որ առաջ գնան։ 100 հոգի չեն կարողանում գտնել, որ իրենց կողը գնան կանգնեն։ Դե, որ ասում են՝ ժողովրդի բանի հետ տրամադրության հետ շարժվեք, իրանք էլ փորձում են շարժվեն, ու ինչ է տեղի ունենում, հիմա ժողովուրդը բողոքում է այ օրինակ սիգարետների թանկացումից։ Այսինքն բերեք արձանագրենք, կներեք մի փոքր մրսածեմ, բերեք արձանագրենք, որ այդ ահը սարսափը դեպի սով ծառուկյանը, որ ասում էր համատարած սովա լինելու, չգիտեմ, այդ պրիմիտիվ իրավիճակից անցել ենք մի փոքր բարձր։ Նորից եմ ասում, մենք սա չենք գիտակցում, սա ենթագիտակցաբար է, նույնիսկ զգում ենք, բայց չենք ֆիքսում, բայց դա իսկապես այդպես է։ Հայաստանը փուլ անցել է բարձր, բարձրացել է։ Պրոբլեմների մակարդակը բարձրացել է։ Եթե Եվրոպայում, Հոլանդիայում կան պրոբլեմներ, ու այո, կան շատ պրոբլեմներ տարբեր աշխարհի երկրներում, Հոլանդիայում էլ կան, բայց դեռ ուրիշ մակարդակի վրա է։ Այդ մակարդակների մասին խոսացել եմ եւ ուրախությամբ արձանագրում եմ, որ մեր պրոբլեմների մակարդակը փուլը բարձրացել է Հայաստան։ Հիմա ասենք այդ բուն թեմային, թե ինչ պրոբլեմներ կան Հայաստանում եւ ոնց են մարդիկ անդրադառնում այդ պրոբլեմներին, եւ ստեղ մի կարևոր հանգամանք կա, թե մենք ոնց ենք վելուցում դա, խելացի, ոչ ավելի, ոչ շատ խելացի մարդիկ, ռադիկալ մարդիկ, ոչ ռադիկալ, տարբեր տեսանկյուններից հիմա կնայենք հարցին, եւ միանգամից ասեմ, որ այս հարցերի լուծումն էլ, վերլուծումը եւ մոտեցումը եւ տեսանկյունը մարդկանց ցավոք սրտի դեռ չի տարբերվում այդ պրիմիտիվ իրավիճակից, երբ այնտեղ էինք, այդ մոտեցումները նույնն է մնացել։ Այսինքն պրոբլեմներն են փոխվել, բայց մարդիկ նույն ձևով են հարցերին նայում։ Ու ինչի նկատի ունեմ նույն ձևով են հարցերին նայում, բաժանվել են երկու խմբի, մի մասը ասում է լավ է, մի մասը ասում է վատ է։ Չկան գրեթե կամ շատ քիչ են մարդիկ, որ նայում են ասենք սիտուացիային ու ասում են ինչով է լավ, ինչով է վատ, ոնց է եղել, որ այս սիտուացիան սենց է եղել, ով է սրա հետևում եւ այլն եւ այլն։ Մի քիչ սենց
հավես չունենք, էլի վեր լուծենք, ժամանակ հավես չկա, միանգամից կամ կազինո ենք էլի խաղում։ Այն երբ ասում եմ կազինո, միշտ հիշում եմ դաշտակներին։ Մահ կամ ազատություն։ Չկա ուրիշ բան, էլի չես կարա ասենք ժամհետները քննարկես խո։ Մահ կամ ազատություն։ Ու այս տենդենսը ես հիմա էլ եմ տեսնում։ Այո, օրինակ, այդ սիգարետների հարցով, կարդացի, որ ինչ-որ օրենք են ուզում հանել կամ ինչ-որ մեկը ասել է, ինչ-որ մի բան կառավարությունից, որ սիգարետները թանգացնենք, որովհետև ժողովրդի համար վնաս է եւ այլն եւ այլն, ու ժողովուրդը բաժանվել են երկու կողմի, երկու մասի, մի մասը ասում է, սիգարետները ինչի են թանգացնում, այն մյուս մասը ասում է, լավ են անում թանգացնում։ Ադեկվատ բան չկարդացի, կես ժամ Facebook-ով նայում եմ, այդ նույն մասին է երկու խումբը իրար հետ կռիվ են անում։ Դա էլ հլը մի տեղ, այն մարդ իրար հետ ինչի է կռիվ անում։ Ինչքան ուզում եք մտեք ասեք, լավը կամ վատը, ոչի բան չի փոխվելու։ Այն բանը, որ եթե դուք չեք հիմնավորում ինչի համար վատ, ինչի համար լավ, եւ մանավանդ այն մասան այն խումբը չկա, որը օբյեկտիվ նայում է եւ լավն ու վատը, որտեղ երկու կողմն էլ ունի համեմատում ապան, ոչ մի բան չի փոխվելու։ Սկսենք շարունակելու, միջև մյուս պրոբլեմի թեմայի մասին խոսանք, ասենք հաջորդին, բայց մոտեցումը նույն ձևով։ Օրինակ եմ ասում, այդ սիգարետները օրինակ վերցնենք։ Մենք բոլորս գիտենք, որ սիգարետը վնասատու է մարդու առողջության։ Դա հասարակ բան է, պարզ բան է, բոլորս հասկանում ենք։ Շուտ չի սպանում, բայց վնասում է առողջությունը եւ վերջում, ասենք, Հոլանդիայում էլ երրորդ թե չորրորդ տեղում է գրավում մահերի պատճառը, դա սիգարետն է, որովհետեւ թոքերը փչացնում է եւ այլն եւ այլն։ Հասկանալի է։ Դրա մասին մենք գիտենք 10 տարի առաջ, 20 տարի առաջ սովետի ժամանակ, մի խոսքով, նորություն չի։ Հիմա այստեղ հարց է ցակում։ Եթե սիգարետը թանգացվում է, ու դրա պատճառը բերվում է, թե ինչի է թանգացվել, որ մարդիկ առողջ լինեն, սա մի հատ հենց հարց է, մենք պետք է տեսնենք դա իսկապես այդպես է, որ թանգացումով մարդիկ քիչ կծխեն կամ մարդկանց ինչ-որ ճիշտ ձևով է դա մատուցվում։ Երկրորդ մասը այն է, որ մենք խոսում ենք մարդու ազատության մասին, չէ՞։ Ասենք մարդկա ուզում է ծխի, մենք ասում ենք դա քո համար վնաս է։ Այո, բայց մենակ ծխելը չի, շատ բաներ կա, որ վնաս է, խմելն էլ ավնաս, շատ յուղ ուտելն էլ ավնաս, հենա տեսանք աղ ուտելն էլ ավնաս շատ, սա հասկանում ենք, բայց մարդ արարածը ունի ինչ-որ ազատություններ, մարդը մեղավոր չի, որ սենց ասեմ, ինչ-որ երկրում ավործամ է, որ երկրում դնեն ասեն, դու սենց պտի ուտես, սենց չապրես, սենց չապրես, ինչ-որ չապեր կա, ամեն ինչը չի կարելի մարդկանց վրա պարտադրել մարդկանց, կամ էլ պարտադրելուց ժամանակ է պետք, որ կամաց-կամաց քչացնես ինչ-որ ձևերով, բանով։ Իմ շատ խելացի ընկերներից մեկը տեսա գրա առում էր արել, բայց ոչ բավարարվելով այդ գրա առումից, զարմացած կարդում էի համեմատությունը, որը նա արեց, ասում է, բանը, սիգարետը առողջությանը վնաս է, այսինքն դա բնական է, մենք պետք է համոզվենք ու ընդունենք, որ դա արգելվում է, այնուամենայնիվ սիգարետը արգելվի։ Հետո ես չհասկացա, տեսնում եմ այդ մարդը մեծ հաճույքով գինի է խմում, ասենք մեջը կա ալկոհոլ, ես մտածում եմ ալկոհոլը օգուտ չի տալիս մարդուն, ասենք ամեն հետազոտություն ցույց է տվել, որ ալկոհոլը, ասենք, օգտագործելը վնասում է առողջությունը։ Բայց եթե ես այդ մարդուն ասեմ, «Բեր ալկոհոլը արգելենք», կասի՝ «Դու ջան, ես ինչ ես ասում»։ Բաներ կա, որոնք շատ ավնասում մարդուն, կամ բաներ կա, որ արգելված է, ընդունված է, մենք պետք է համեմատություն անենք։ Այո, օրինակ, դեղամիջոցները, նարկոտիկը ծանր արգելված է, եւ դրա համար կա պատճառ, եւ դրա համար կա պատմություն, ինչ որ ժամանակով եկել է, արգելվել է եւ այլն եւ այլն։ Դուք հիմա պատկերացնեք, դնենք Հայաստանում, ասենք, գիտեք, ինչ կա գինի խմողները, պիտի գինին ասենք ոչ թե ասենք շիշը, չգիտեմ ինչքան է,
Շիշը 1000 դրամ, պիտի ասենք 10000 դրամ ուծեմ։ Դա ես նորմալ չեմ համարի։ Այսինքն ամեն ինչը համեմատության մեջ պետք է լինի։ Կամ եթե դուք ուզում եք, որ մարդիկ սիգարետ չծխեն, դու ստիմուլացիա արեք ավելի առողջ ապրելակերպը։ Ուրիշ ձևով արեք, ասենք նրանք, ովքեր սիգարետ չեն ծխում, օրինակ, փարգում են, ասենք սպորտային մենք սուբսիդիաներ տանք, թող գնա սուբսիդիա, պարապի սպորտով զբաղվի ձերի։ Օրինակ եմ ասում, Հոլանդիայում կան այդպիսի բաներ։ Ստեղ մոտեցումների, մոտեցման հարց է, Ժորժ ջան, ո՞նց ես հարցին նայում։ Սա sense չի, որ տեսեք, ես ինքս չեմ ծխում։ Եվ իմ համար հաճելի է, չի, ինչ որ մեկը կողքս նստի ծխի։ Բայց եթե ինչ որ մեկը կողքս նստում ծխում է, ես չեմ այդում ասեմ, դու ինչ ես ծխում, կամ ղեկավարությանը ասեմ, ինչ ես։ Այնվարդ ազատություն կա երկրում ինչ որ մի հատ չափով։ Ինչ չեմ պարտադրում, որ ես ծխեմ, իրանը չեմ պարտադրում, որ բացօթյա տեղում չծխի։ Ներսում ասենք հասկանալի է, ներսում փակ է եւ այլն եւ այլն։ Այսինքն ապրեն եւ թողնենք, որ մարդիկ ապրեն։ Իմիջանալով սիգարետների թանկացումը, դա արել են մեր մոտ։ Եթե մի տուփ սիգարետը ստեղ արժեր 3 եվրո, 2 եվրո, 3 եվրո, հիմա նա արժում է 12-ից 13 եվրո։ Ու դրամով ինչքան անում 4000-5000 դրամ մի տուփը։ Եթե ես չեմ սխալվում, կարող ավելի թանկացած լինի։ Բայց դա արել են 10-15 տարի ժամանակական ընթացքում, կամաց-կամաց թանկացրել են, որպեսզի մարդիկ կամաց-կամաց, այն որ ասում ասքի չջոգենը ինչա կատարում, կամաց-կամաց կչասնեն սիգարետը։ Դա ակցիաներից մեկն է եղել։ Կողքից ասենք խրախուսում են առողջ ապրելակերպը։ Լոգիկայի մեջ է, եթե դու 1 ժամով սպորտով ես զբաղվում, այդ 1 ժամվա մեջ գոնե դու չես ծխում։ Բացի դրանից, եթե դու առողջ ապրելակերպ ես վարում, կամաց-կամաց արդեն չես ծխում եւ այլն եւ այլն, ասենք տարբեր կողմերից փորձում են մարդկանց ուղղություն ցուստան, թե ոնց իրանք ապրեն։ Եվ Հոլանդիայում ասեն, որ ահռելի ձևով քչացել է ծխողների քանակը։ Եվ դա շատ մեծ ձեռքբերում է եւ ղեկավարության համար, մանավան ժողովրդի համար։ Մի ժողովուրդ, որը չի ծխում 100%-ային, դա առողջ ժողովուրդ է։ Բայց հոլանդացիք, ասենք ես կհամարցակվեմ, ասեմ, որ Հոլանդիայի 50%-ը օրվա ռեժիմով ալկոհոլ է օգտագործում, ալկոհոլ։ Ասենք գոնե շաբաթը մի 5-ից 10 շիշ գարեջուր են խմում։ Նույնպես լավ չի։ Նույնպես ինչ որ ռեկլամներ են անում հեռուստացույցով, որ շատ մի խմեք, տարբեր բաժաններ են անում, բայց մարդկանց մտքի ծերով չի անցը, որ հենց ասեն գարեջուրը հիմա 1 եվրո է, բերեք սարքենք 100 եվրո։ Որտեվ հասկանում են, դա պրոպորցիայի մեջ չի։ Եթե կամաց-կամաց ինչ որ փոփոխություններ անեն, բանանեն, կհամեմատի, այսինքն այդ օրենքը Հայաստանում, որ սիգարետները ինչ որ ակցիզները, ինչ որ գները բարձրացնեն, ինչ որ բաներ անեն, հենց դա ինքը ված բան չի։ Ու խրախուսում են իրանց ձևով, ինչ որ ձևով, որ ավելի քիչ ծխեն մարդիկ։ Բայց 1000 դրամից սարքես 10000 դրամ կամ 100000 դրամ, ասենք դա գիտեք ինչա դա նշանակում։ Դա նշանակում է, ով որ հարուստ է, կարա էլի ծխի, ով որ աղքատ է, պարտադրում եք, որ չծխի։ Դա ճիշտ չի։ Այսինքն, տեսնեք, մոտեցումը, ես չեմ ասում, ես դեմ եմ ծխելու, կամ ես կողմ եմ ծխելու, կամ ես դեմ եմ թանկացմանը, կամ կողմ եմ թանկացմանը, այդ ամենի չկախված անարես, թե դուք ոնց եք դա մատուցում ժողովրդին։ Այն ցած պատմություն կա, չէ՞, որ հերը ծխում է, ասես, ես շատ եմ տեսել մեր հայրը, հերը ծխում է, նայում է երեխուն, ասում է, բալես շատ վատ բան է, կյանքում չանես, ու էլի քաշում է։ Այդ մասից մենք անցել ենք, արդեն քաղաքակիր, բարեկիրթ մի հատ երկիր ենք ուզում սարքենք, որպես որտեղ հայրն է ծխելուց պետք է հասկանա, որ չի կարելի երեխայի դեմը ծխել ու ասել, որ երեխեն չանի, որովհետև նա անելու է։ Այդ թեմաներով էլ մենք պիտի խոսանք։ Տարբեր բանով, ասում եմ, պետք է խրախուսենք, որ այդ երեխան ոչ թե մտածի ծխեմ, թե չմտեմ, այլ մտածի գնամ սպորտ անեմ, չեմպիոն դառնամ, Հայաստանում տեղ են տալի չեմպիոնները եւ այլն եւ այլն։ Կամ առողջ ապրելակերպ վարեմ։ Այս մոտեցման
Հարցը շատ կարևոր է։ Թեման միշտ չի որ կարևոր է, բայց մենք ինչպես ենք մոտեցում ցուցադրում այդ թեմային, դա շատ կարևոր է։ Ալլա Գաբրիելյանը ասում է, տոնաներով նարկոտիկ է մտնում Փոքր Հայաստան, սիգարետը թարգեն անցնեն նարկոտիկին։ Ալլա ջան, սիգարետը թարգելուց չի նշանակում, որ սիգարետ չլինի, նարկոտիկ կանեն։ Հարցը դա չի։ Հարցը նաեա, որ եթե ինչ-որ մի բան դու արգելում ես կամ թանկացնում ես կամ ինչ-որ բան ես անում, պատճառը պիտի շատ լավ լինի եւ իր դու ասենք հոլանդերեն ասում են, իր ներմուծումը, ասենք իր այդ նոր օրենքի կատարումը, բանը պիտի պրոպորցիայի մեջ լինի։ Ես հիմա ձեզ վստահ ասում եմ, եթե մենք հիմա վաղը ծխախոտը սարքենք 10,000 դրամ, հասարակ հայը Հայաստանի չի կարող ծխի ներումը, հարուսները այդ 5 թալանչիները ծխելու են, որովհետև միլիարդներով թալանել են, լիքը փող ունեն, 1000 դրամ թե 10,000 ծխում է, այսինքն դու ի՞նչ ենք անում, մենք այդ նեղացնում ենք այդ աղքատային, որ ասենք ինքը պարտադրված չծխի, կամ մենք մարդկաս հա պարտադրում ենք որ առողջ լինի, ոչ հարգելիներս, այդ մարդը իրավունք ունի ինքը որոշի իր կյանքը ծխի չծխի եւ այլն եւ այլն, բայց ստեղ մի հատ բան կա, այդ ժամանակի ընթացքը, այդ մարդին ժամանակ տուր, մի քանի տարի ժամանակ տուր, հնարավորություն տուր, որ ինքը այդ մարդը ինքը թարգի կամ քչացնի կամ ուրիշ բան անի։ Չի կարելի ասենք մի օր հելնել ու ասել այսօր բանից սիգարետը 1000%-ով, այսինքն 10 անգամ թանկացնում ենք։ Տեսեք, այդ պլյոնկաների փոկելու հարցը մեքենաների վրայից։ Այդ օրենքը, եթե չեմ սխալվում, 2005 թե 2015 թվականից կարգար չէին կիրառում։ Ասենք ինչ-որ բան կա, որ մարդիկ դիտեն կամ մարդկանց պետք է հայտարարես մի տարի, մի քանի ժամանակ իմանան, ակլիմատիզացիա լինի, բան, նոր ասենք այդ օրենքը կիրառես։ Նույն տեսակի է սիգարետների առումով կա տարբեր տեղերի, այդ աղի հարցը ասեցի, որ աղը Հայաստանում երբ որ քչացնում են, ես ուրախացա, որովհետև մի հատ մեծ խնդրեմ է Հայաստանում, աղը այնքան շատ է, սրտային բան խնդիրներ ա լինում, բա, բայց այդ աղի բանով էլ տեսեք ասեցին, որ աղը չի արգելվում, ասեցին ուղղակի սեղանին չեն դնելու, ասենք թեթև մի հատ ինչ-որ բան, որ քեզ աղա պետք, ասում ես էլի բերում ա, դա ընդունելի է, բայց պատկերացրեք հենեն ասեին Հայաստանում աղը 10 անգամ թանկացնում եք վնասամարդում, կամ հենեն ասեն աղ չի կարելի դու օգտագործես, այ մարդ ով ուզում առնի ինձ, ասի աղ չես կարա օգտագործես, կասեմ դու ով ես, ես եմ որոշում օգտագործում եմ, թե չէ, իմ պապերը հազարավոր տարիներ աղ են օգտագործել, ինչ ես ուզում, ծխելու մեջ 100 տարի մարդիկ Հայաստանում ծխում են 100 տարուց ավել, մի օրում եկել ենք ուզում ենք, մի օրում չի լինում, այսինքն ժամանակ պրոպորցիա չափով ինչ-որ բանով կարելի է ինչ-որ բաներ անել, այսինքն ստեղ այն չի որ նորից եմ կրկնում, հարցը նա չի որ ծխելը լավ է, ծխելը վատ է, բոլորս էլ գիտենք որ վատ է ծխելը, բոլորս էլ գիտենք, ով որ մի մեկն էլ թարգում ասում ենք ես ինչ լավ բան ես արել, բայց ստեղ հարցը նրանում էլ չի որ թանկացնելը լավ է թե չթանկացնելը վատ է, սա էլ հարցը չի, ինչի համար ես դու թանկացնում, թանկացնում ես որ չծխեն, թե թանկացնում ես որ բյուջեն լցնես, թե թանկացնում ես ուրիշ բանի համար, դա մեկ, երկրորդը դրա հետ միաժամանակ ի՞նչ ես անում որ այդ քաղաքացու առողջությունը լավանա, ասենք ինչ որ փոփոխություն լինի, այդ սիգարետը թողեց մի ուրիշ բան անի, այսինքն մոտեցման հարցը ժողովուրդ ջան, այտենց չոր սև կամ սպիտակ կամ հա կամ չէ, այդ ձևով հարցերին որ նայում ենք, մենք ստանում ենք երկու խումբ, որը Facebook-ում իրար այդ կռիվ անում, բայց այն որ ասել ասողը երկուսն էլ ճիշտ են, որ լավ կցես բռնես, մեկ ասում է առողջարար չի սիգարետը, մյուսն էլ ասում է բայց ես մարդ եմ իրավունք ունեմ ծխեմ, երկուսն էլ ճիշտ են, այդ համեմատությունը առողջ ձևով պետք է արվի ու լուծում տրվի, դրա համար մի փոքր ժամանակ է պետք, այդ ժամանակը լիքը վերքեր բուժում է էլի, ուրեմն սա թեմայի առաջին մասը, մոտեցումը դեպի խնդիրները, երկրորդ մասը նաեա, որ այս խնդիրների հետ զուգահեռ չէի ուզի խոսա այս թեմայի մասին, որտեղ սա քաղաքական
սենց գնահատական է բան, բայց համարյա պարտավորված եմ զգում, որ խոսամ, որովհետև Facebook-ը բացում եմ, վերևից ցած թերթում եմ, պասից 5-ը գնում է Արսեն Թորոսյանի մասին, որ Արսեն Թորոսյանը լավ է, մի մասը գրում է Արսեն Թորոսյանը վատ է, մի խոսքով, այնի նույն երկու խումբ, բայց ստեղ իհարկե ավելի կոմպլեքս վերլուծության կարիք կա, Գևորգ Ավետիսյանը ստե հետաքրքիր բան է գրում, ասում է դա ուղիղ ճանապարհ է բողոքի ալիք բարձրացնելու համար, դրա պաշտպանող եւ առաջ քաշողները սադրիչներ են եւ աշխատում են հների օգտին։ Լսեք, Գևորը եւ Գևորգի նման մարդիկ արդեն հասկացել են, որ ստեղ ինչ որ մի բան, ինչի։ Ու դա միան մենակ հնարավոր է, եթե դու այդ բում պրոբլեմից ավելի մեծ կարողանաս մտածես, ոչ թե լավ ավատ, այլ մտածես ինչի են այս բանը անում։ Ու ստեղ տեսեք, Գևորգը լավ մտածել է ու ճիշտ ճանապարհի վրա է։ Տեսեք, եթե ինչ որ մեկը օրենք է բերում կամ առաջարկում է, որ օրենք լինի, մենք պետք է հասկանանք, ինչի է նա դա առաջարկում, մեկ, ինչի է նա դա հիմա առաջարկում եւ այդ օրենքը, որը պիտի կիրառվի, ինչ չափեր ունի։ Այսինքն, ում է վերաբերվում, քանի հոգու ես դու ջղայնացնում, քանի հոգու ես դու ուրախացնում։ Արսեն Թորոսյանը ինքը շատ խելացի անձնավորություն է։ Քաղաքականության մեջ Հայաստանում ներկա կառավարության այդ շրջանակը մատներից վրա հաշված ամենախելացի անձնավորություններից մեկը։ Բայց խելացի չի նշանակում եւ ազնիվ կամ լավ խելացի նշանակում է նա քաղաքական գիշատիչ է, նա շատ լավ հասկանում է երբ ինչ անի, ոնց անի։ Ու ստեղ սկսվում է հենց այդ կացկացը։ Երբ որ դու ինչ-որ օրենքի առաջարկ ես անում եւ օրենք ես բերում, իմանալով հանդերձ, ու նա շատ լավ գիտի, որ դրանով դու տասնյակ հազարավոր, նույնիսկ 100 հազարավոր մարդ քո վրա, քո կուսակցության դեմ ես հանում եւ դու այդ քայլին գնում ես, ստեղ հարց է ցակում, դու ինչու ես դա անում։ Այսպես այլի է ժամանակների հարցը։ Ես շատ լավ գիտեմ, որ օրինակ Արսեն Թորոսյանը ինքը փոքրամասնությունների, այդ LGBT, այդ հոմոների, լեսբիաների բանի նրանց դեմ չի եւ կողմնակիցա, որ նրանց օրենքները պաշտպանվեն։ Ես նույնպես գիտեմ, որ Արսեն Թորոսյանը, ասենք, այն մտածելակերպին է, որ Հայաստանում դպրոցներում պետք է դասավանդեն, սովորացնեն երեխաները, որ երեխաները հասկանան Գալուբոյը, որն է, չգիտեմ, այն գույնս գույնը, որն է, այս լեսբիանկեն, որն է, այս ինի, որն է։ Բայց տեսեք, Արսեն Թորոսյանը որպես քաղաքական գործիք եւ մարդ այդ օրենքներով ոչ մի բան առաջ չի տանում։ Հասկանալով հանդերձ, հենց որ բերեց, այնպես օրենք դեմ տվել, ժողովուրդը դուրս են գալու, ասեն Արսեն Թորոսյան փողոց դուրս չգաս, ոնց որ գլենդելու մեղա։ Մի քանի օր առաջ հիշում եք, հայրը դուրս էին եկել, բողոքի ցույց էին անում, որ ինչի եք մեր երեխեքին բերում այդ սեքսուալ օրիենտացիայի դասընթացները կողում երեխեքի աչքերը։ Ու ես ասեմ, ստեղ ես իրանց հետ համաձայն եմ, 4 5 6 տարեկան երեխանը ինչ պիտի, ինչի պիտի զբաղվի, թե ով ինչ սեքսուալ բան ունի, տղամարդու ա ուզում, կին ա ուզում, ասենք դա այդ տարիքի հետ ընդհանրապես չի համապատասխանում, դա սխալ որոշում է իմ կարծիքով։ Իմ երեխան պիտի մտածի, ասենք, մուլտիպլիկացիոն կինոնկարների մասին, նկարչության մասին, թիթեր նկարիչություն, ոչ թե սեքսուալ ինչ-որ բաներով զբաղվի այդ տարիքում։ Դա ուրիշ է, եթե 14, 15, 16 տարեկան, ուրիշ մի հարց է։ Բայց հիմա տեսեք, նա չի անում, որովհետև հասկանում է, որ այդ դժգոհությունը չի ուղղվի Նիկոլան Կոտրելու վրա, այլ կուղվի ուղիղ իրա վրա, եւ դա հասկանալով հանդերձ խելացի մարդ է, ճարպիկ, դա չի անում։ Բայց ինչ ա նա անում, ավելի թեթև թեմայի ընտրել, որի մեջ 50%-ը, երբ որ նա ինչ որ առաջարկա անում, լավ բան կա, մնա մյուս 50%-ը, ասենք շատ ուժեղ գրգռիչ է ժողովրդի համար։ Ժողովրդի հոգեբանությունն էլ շատ լավ հասկանում է։ Հասկանում է, որ Հայաստանում 30 տարի անտերություն է եղել, ուսում չի եղել, մեծ խմբով անգրագիտություն կա, մի փոքր խումբ էլ տգետ է եւ այլն եւ այլն,
Այդքանը հանգը հասկանալով համերց ինչ որ օրենքներ է առաջտանում եւ գիտի որ այդ օրենքի կիրառումով եւ այդ թեկուս հայտարարությամբ մի մեծ խումբ Հայաստանում ոտքի է կանգնելու ու ոչ թե իր դիմաց ժողովուրդ Հայաստանի կառավարությունը չեն ճանաչում որպես Արսեն Թորոսյան ճանաչում են որպես Նիկոլան Կոտրելի ու դուրս են գալու Նիկոլի դիմաց ու Նիկոլի դիմաց դուրս գալու դեպքում ոչ թե Նիկոլն ա մեծ հաշվով հների դիմաց վնասվում որտեղ հները ինչ են անեն Նիկոլը նորից հաղթելու է նրանց նրանք իրաց վատությունը հայազգին ինձ են արել որ ոչ մեկ նրանց չի ների չէ ԿՊ-ի մեջ Նիկոլի վարկանիշը երբ որ իշտում է Արսեն Թորոսյանների եւ նմանների վարկանիշը բարձրանում է հենց այդ ԿՊ-ի մեջ այդ խմբի մեջ ժողովրդի տված գնահատականը շատ կարևոր է ինչ որ քաղաքական ուժի մեջի կառավարչի համար երբ որ կառավարչի վարկանիշը իշտում է երկրորդ, երրորդ, չորրորդ մարդը այդ խմբի մեջ արդեն գլուխը բարձրացնում։ Ուստեղ ես կարծում եմ, Արսեն Թորոսյանի գործունեությունը հետևելով, հասկանալով թե նա ինչ տեսակի, ինչ խելացի, ասենց ասեմ, մարդ է, հասկանում եմ, որ սա ասան բոլորը միտումնավոր է արվում եւ արվում է որպեսի Նիկոլ Փաշինյանի վարկանիշը իջեցնի եւ նա մանավանդ իր քաղաքական ուժի մեջ, ինչ որ տեղեր գրավում։ Դե որ էսի կգնա ընդհանուր հայ ժողովրդի հաշվին ինչ որ լավ բան չի լինի կամ ինչ որ հների ջրին ջրաղացին ջուրա լցնում դա իրան այդքան չի անհանգստացնում որովհետև ստեղ կա անձնական շահեր եւ մենք շատ լավ գիտենք որ Արսեն Թորոսյանի վրա էլ որոշ սլակներ էլ կան որոնք եւ կովիդի ժամանակ եւ դրանից հետո եւ ինչ որ ուրիշ բաներ էլ կա, որից ես տեղյակ եմ, բայց ստեղ եթերով չեմ ասիլ, բայց կան ինչ որ հարցեր, որտեղ Արսեն Թորոսյանը դեռ պատասխաններ պետք է տա եւ բավարարող պիտի լինեն պատասխանները, այլապես Արսեն Թորոսյանը կքայլի բոլոր նրանց ճանապարհը, ովքեր Հայաստանից տարել, թալանել, կերել եւ ոչ պատշաճ ձեւով իրանց պաշտոններն են Այս բոլորը ասելով հանդեր Ժորժյան բերեք մի բան եմ ասեմ որ երբ որ Արսեն Թորոսյանի եւ Արսեն Թորոսյանի նմանների երբ որ բադմտկով չեմ ասում խելացի աֆերիստ ինչ որ միտեղ քաղաքական խաղեր տվող մարդկանց ասենք բանի հարցերով զբաղվում ենք զբաղվում եք չի կարելի չոլային քաղաքականությամբ մտնել ու քլնգել։ Այսինքն, երբ որ մտնում ենք, ասում ենք Արսեն Թորոսյանը թալան չի, ա, չգիտեմ ինչա, դա այդ կալիբրի մարդը չի, հասկանում եք, նա Սերժիկ չի։ Արսեն Թորոսյանը եւ Սերժիկից է խելացի, եւ նա ավելի խելացի է Քոչարյանից, հավատացեք, հավատացեք, որ ասում եմ։ Սա շատ խելացի անձնավորություն է եւ ցավոք սրտի որոշ բաներ է արել, որի տակից ուզում է պլաստա։ Որոշ քաղաքականություն է վարում, որը իմ կարծիքով ես իրան չեմ ճանաչում, ոչ էլ ասենք շատ մեծ վատ բաներ եմ տեսել, որ ինչ որ մեկին ծեցի, մեծի, դա բռի անձնավորություն չի, սա ինտելեկտուալ է։ Ուղղակի իր գործունեությունը ինձ հուշում է, որ սա քաղաքական շատ ուժեղ ամբիցիաներ ունի եւ շատ ուժեղ քաղաքական գործիչ է եւ հասարակ պրիմիտիվ ձևով արգումենտներով սրա դեմ չես պայքարի երկու պայքարելու ձև կա դա մեկը անունի հարցն է ասենք որը նա հիմա փորձում է անի որ Նիկոլի վարկանիշը իշնի բայց ինչ որ անկյուններից հիմա հայլեր են գործարկվում, որ հենց իր անունն է իշնի, դա մեկն է, առաջինն է։ Երկրորդն էլ իրավական մարմինների եւ պատկան մարմինների գործունեությունն է։ Եթե ասենք օրից մի օր պարզվի, որ Արսեն Թորոսյանը ինչ որ միտե խալտուրա է արել, թարան թալանել է եւ գործ հարուցվի կամ ինչ որ բաներ, նա արդեն կնստի, բայց նորից կրկնեմ, որպեսզի բոլորը շատ լավ հասկանանք, սա այն դեպքը չի, որ ասենք էս ինչ որ չոլի քաղաքականությամբ էս մարդուն կարողանանք ինչ որ անկյուն կանգնացնել։ Սա խելացի անձնավորություն է,
մեր տեսած կատուների չափ, մկների չափ, սենց ասեմ, կատույա բռնել էս անձնավորությունը, սա իսկապես խելացի անձնավորությունը և զգուշ ձևով պետք է մոտենանք էս հարցին։ Մանավանդ այդ Facebook-յան քննարկումներով բանով մի փոքր համբերություն և զսպվածություն, սա այդ դեպքը չի։ Մի վարկյան, Արտուր ասպա մի մարդու աչկերը, որ վրեն ֆռումա չի կարա մաքուր նպատակներ ունենա, ինքը նման քայլով չի գա իշխանության, այլ ինքը ծառայում է ինչ-որ մեկի շահերին։ Արտուր ջան, ես դա չեմ կարող ասեմ, որ ինչ-որ մեկը ինքը ծառայում է մեկի շահերին կամ ինչ-որ չէ, ասեն քաղաքականության մեջ շատերը կան, որ ծառայում են ինչ-որ շահի կամ ինչ-որ մեկի շահի, հարցը դրանում չի։ Ստեղ կարծում եմ հարցը ավելի շատ նրանում է, որ եթե դու ինչ-որ բան արել ես, որ այն չի, ու դիկի դու գիտես, որ քո վրա են դուրս գալու, դու քո վրա դուրս գալու այդ պրոցեսի ժամանակ փորձում ես շեղես ուշադրությունը, կարևորությունը, մի հատ ուրիշ ուղղության վրա ես տանում։ Սա ասում եմ, սա խելացի անձնավորություն է, սա պրիմիտիվ անձնավորություն չի։ Արսեն Թորոսյանի կալիբրի այդ մտածելու այդ շախմատային ճիշտ մատրիս վրա կհաշվեմ Հայաստանում, ես ձեզ վստահեցնում եմ, հավատացեք, ես չեմ ճանաչում ազնվորությանը, բայց ես հետևում եմ իրա գործունեությունը, ասենք այդ օրենքները ներս է տալիս, դուրս է տալիս, ինտերվյուները որ տալիս է, ինֆորմացիան, որը Հայաստանի մասին ստեղ մեր մոտ ստանում են, Սորոսի գրասենյակը ստանում է Իրանից, ինքը գիտի մարդիկ տեղյակ չեն, բոլորս էլ ամեն ինչ չէ հասկանում ենք ինչ է կատարվում, բայց ես են դեպքը չի, որ սա դնենք, ուսաս մեծ Facebook-ով քննարկենք, թե ով ու որտեղ ուղարկենք և ուղարկենք, ամեն ինչ նորմալ է, ու Արսեն Թորոսյանը խելացի անձնավորություն ունի իրա ձեռքերը և թևերը և այլն և այլն, խելացի մարդիկ Հայաստանում շատ կան, մի հոգի չի, երկու հոգի չի, ասենք այս խմբի մեջ կան տարբեր մարդիկ, հայտնի մարդիկ էլ կան, ազնիվ մարդիկ կան, այնակ Իոնիսյանը, նույն թեմի վրա են աշխատում, նույն ձևով, մի խոսքով, սա մի հատ երկար ավելի կարևոր և երկար թեմա է, որի մասին կխոսանք այն ժամանակ, երբ որ այն երկու մասը տեղի ունեցած, ձեզ ասեցի անվան ինչ-որ անկում կամ ինչ-որ բաներ բացահայտի, հետո արդեն բաց կխոսամ և կհասկանաք, թե ինչի մասին է խոսքը։ Քնարիկ Ամյան ասում է, սրանք ոչ մեկը չի որոշում փոքր երկրներում, սա այդ մեծ երկրների պլանները, ինչպես պատերազմ COVID, Գեյուլեյվեների թեմաները։ Քնարիկ ջան, այո, այդ մեծ երկրների է, բայց ինչ-որ մի երկրում պիտի ինչ-որ մարդ լինի, չէ, որ բերի։ Ամերիկացին չի գալու Հայաստանում այդ թեմաները քննարկի, Հայաստանում ինչ-որ մեկին ուղորդում են կամ ինչ-որ մեկի իրանց համար աշխատում է, այս թեմաները անում է, և ստեղ հարցը նայա, ով է պատրաստ է թեման այդ ժամանակ անի այդ ձևով։ Մեծ երկրները ասելով էլ սենց բան ասեմ, տեսեք, մտքի ազատությունը, ֆիզիկապես մարմնի ազատությունը և այլն բարեկեցիկ երկրների մեջ շատ ուժեղ պաշտպանված է, այսինքն եթե ինչ-որ անձնավորություն, օրինակ, ասենք իմ հարևանը, կողիս հարևանը դևն է, ատամնաբույժ տղա է, 4-7 երեխա ունի, ասենք նորմալ իմ ընկերն է, եթե դևը վաղը հելնում է, որոշում է, որ իր անունը պետի լինի ասենք Լուիզա, ինքը ասում է, ես ինձ կնիկ եմ զգում, ես դրա հետ պրոբլեմ չունեմ, հասկանում եք, ասենք թե կուսի իմ հարևանն է, դասում ար ինձ Լուիզա ասա, վաղը կասեմ Լուիզա է, ես դրա հետ պրոբլեմ չունեմ, ես այդ ձեմ եմ տեսնում, ու իմ նման շատերը ստեղ, դա Հայաստանում է, որ մարդը չի կարող ընդունի, որ իրա հարևանը դևը, ասենք Դավիթը դարձել է Լուիզա, ես չգիտեմ դա ոնց ինչի է իրան նեղացնում, բայց չի կարող, որտեղ այդպես է դրվածքը, ու մեծ երկրների հետ այդքան կապ չունի, որովհետև նրանք մեծ են, բայց հիմնականում մեծ երկրները բազմա ազգային և բազմամտածելակերպային երկրներ են հիմնականում,
աշխարհի ամենամեծ երկրները, Ամերիկա, Ռուսաստանը եւ այն, որ նայեք ոչ կրոն ունեն, ոչ բան ունեն։ Ասենք Ռուսաստանը ի՞նչ է, քրիստոնյա է։ Չէ։ Համ բուդդիստ կա, համ մուսուլման կա, համ դա ի՞նչ ռուսները կյաժեն ու կապուտ աչքեր ունեն։ Չէ, չինացի է կամ եսի մի չա խառը, չես հասկանում ով ի՞նչ է, ասում ես ի՞նչ ես, ասում ես ռուսա։ Դա այդ երկրներն են, որտեղ տարբեր կողմերից, տարբեր բաներից ունեն ու իրաց մոտ ավելի ազատ է կյանքը, որտեղ չես կարա դու փոքրահոգի լինես ու մեծ լինես։ Դա օրենքն է։ Աշխարհում սենց մի հատ օրենք կա, եթե դու ազգայնական երկիր ես, դու փոքր ես։ Քո մտածելը կը փոքրա։ Եթե դու մարդկային երկիր ես, դու ավելի մեծ ես, այսինքն մարդն է կարևոր, կարևոր չի որտեից է եկել, ինչին է հավատում, ո՞նց է։ Այսինքն էստեղ այդ մեծ երկրների բանը, որ մեծ երկրներն են թելադրում, ինչ որ միտեղ ճիշտ է, բայց ոչ սկզբունքային եւ ամբողջային առումով։ Ես հիմա իմիջալյոց չեմ փորձում գնահատական տալ Ժորժան այս հարցին, թե ասենք իմ հարևանի ակին լինելը լավ բան է, վատ բան է։ Ես ուղղակի իմ կարծիքն եմ ասում, ես ասենք ընդունեմ, ոնց որ այդ մարդը ինձ չի խանգարում, իմ ծիզնից ոչ մի բան չի ուզում, ապրել եւ թողնել, որ ապրեն։ Ասենք դա է իմ եւ հորանձեւում շատերի մտածելակերպը։ Սա էլ սենց։ Ուրեմն Հայաստանի առումով, Ժորժան, այդ քաղաքական սպեկտրումի մեջ մանավանդ, որի մասին նոր խոսում ենք, ասենք ԿՊ-ի մեջ, նոր քաղաքական ուժերի մեջ, բանի մեջ, իրար մեջի պայքարը, որը գնում է քաղաքական օրենքների շրջանակներում, թույլատրելի է։ Տեսեք, Հայաստանում խոսում են դավաճանությունից, չգիտեմ ինչից, քաղաքականության մեջ, քաղաքականության մեջ սրբություն չկա։ Ինչ կա, սի սրան դավաճանեց այնի, բայց քաղաքականության մեջ էդ են անում։ Այս Հռոմից 2500 տարի առաջ, Հռոմում 2300 տարի առաջ կայսրին սպանում էին, իրա տեղակալը գալի սպանում, նստում էր այնտեղ։ Մի 10 տարի անցնում էր իրա տեղակալները սպանում, այլ մեկ գեներալը գալի սպանում էր, քաղաքականությունը։ Մի խոսքով, այդ օրենքների մեջ այդտեղ ոչ մի արտասովոր բան տեղի չի ունենում։ Ոչ Արսեն Թորոսյանի հետ, ոչ չգիտեմ ում հետ, ում հետ։ Կան քաղաքական գործիչներ, որ իրար հետ մի խումբ են կազմել, նույն խմբի մեջ, ԿՊ-ի մեջ, կան ուրիշ մի խումբ, կարող է 2-3 հատ լինի, որ իրար հետ ավելի շատ տալի առում են, ու ուրիշ կարծիքներ ունեն։ Դա նորմալ է։ Մենակ հնելի մեջ այդ տենդենսը մենք չենք տեսնում, չենք էլ տեսնի, որովհետև այնտեղ տգիտություն է տիրել եւ տիրում, այնտեղ ոչ ադեկվատ մարդիկ, ոչ քաղաքականությունից ընդհանրապես գաղափար չունեցող մարդիկ են նստած։ Եվ ասենք, երբ որ հների մասին ենք խոսում, ես չեմ խոսում ասենք այդ քաղաքական ինչ-որ մանյովրների մասին, բան չկա այնտեղ։ Եթե հների, ու դա այդպես է, ամենախելացի ու շախմատային մտածող եղել է թմրամոր Սերժիկը, այնտեղ չի կարա ասենք խելքը գլխի մի հատ նորմալ մարդ լինի։ Իմիջալյոց, եթե այնտեղ ինչ-որ մի փոքր մտածող կա այդ Սերժիկես կողմից, դա այն Իգդիրցի Աշոտնա մեկել այդ Շանմազը, Շանմազանովը, Շարմազանովը, Շանմազանովը, ինչ։ Այդ որ երկու մերքում էին իրար հետ։ Սա էլ էսպես։ Հայաստանի, ուրեմն, վարկանիշը էկոնոմիկայի առումով մարդկանց ապրելու էկոնոմիկական մակարդակը արեց տարի լավանում է, եւ համաշխարհային բանկը, որը Հայաստանին ասել էր, որ Հայաստանում մեծ աճ տեղի ունենալու, աճի չափսերը մի փոքր փոփոխել է եւ ավելի է բարձրացրել, այսինքն սպասումները ավելի մեծ են Հայաստանից։ Ադրբեջանինը կրճատել է դրա փոխարեն։ Տարբեր տեղեր բացվում են նոր գործարաններ, տարբեր երկրներից ներդրումներ են քաշվում Հայաստան, մի քանի 100 հազարանոց գործարաններից, մի քանի տասնյակ աշխատատերերից, մինչև մի քանի հարյուրավոր, նույնիսկ իրար հետ մեծ հաշվով ասած, միլիոնների ներդրումներ, որտեղ համարյա 10,000 նոր աշխատատեղերի
խոսակցություններ ա գնում, դրանցից մեկը Չինաստանի մեքենաշինական, այդ էլեկտրոնային մեքենաներ շինող մեկ կամպանիաներից մեկն ա, որը նախարարի, էկոնոմիկայի նախարարի հետ հանդիպում ա ունեցել եւ պլաններ են կազմում, որպեսզի Հայաստանում սկսվի մեքենաշինություն։ Եվ այդ մեքենաշինությունը պետք ա լինի էլեկտրական շարժիչներով, ասենք այդ մարկոսներով մեքենաների ստեղծումը։ Սրանք մեծ բաներ են, Ժորժա, որը մենք ասում եմ, մի հատ ասում ենք, անցնում ենք, բայց ու այնքան շատ է այսպես բաներ, որ արդեն նորմալ ա դարձել, ասենք ես մտնում եմ Facebook-ս, գրում եմ, ասենք sense մի հատ մեծ կամպանիա գալի Հայաստան, ասում են ի՞նչ լավ ա, բութ են գնում, մարդիկ ու անցնում են, ու դա շատ լավ ա, որտեղ դա նորմալ ա արդեն համարվում, որ տարբեր երկրներից տարբեր կամպանիաներ գալիս են Հայաստան։ Եվ Հայաստանի զարգացման վարկանիշը սա ուղղակի ահռելի ա, դուք չեք պատկերացնում, աշխարհում 4-րդ տեղը տոկոսայինով, պատկերացնում եք ինչ զարգացում ա տեղի ունենում Հայաստանում։ Ընկերներիցս մեկը վերջերս խոսում էինք, ասում եմ զարգացումը շատ բանը արագ ա ընթանում, ասում մեծ բան չի Էդմին ջան, ասում եմ ինչի, ասում դե Սերժիկի քոչի կերած Հայաստանում բան չկար, ասում եմ հիմա սկսվելա պարզ ա, միանգամից լիքը տեղ կա, վակում ա էլի, այնքան բան կա անելու Հայաստանում, որ չեն արել երկար տարիներ, հիմա ով գալիս ա մի բան անում ա։ Եվ ստեղ կարևորը նա չի, որ մենք որի վրա մենք ուշադրություն պիտի դարձնենք, հաջորդ փուլը, Ժորժ ջան, նա չի, որ էլի գալու են բան, հայտի միշտ են գալու են, հաջորդ փուլը նայա, սրա մասին էլ եմ խոսացել, որ Հայաստանը, որը սկսվում եւ վերջանում էր Երևանով, հաջորդ փուլը նայա, որ սկսվելու է Երևանով եւ վերջանալու է մարզերով, այսինքն այն կամպանիաները, ովքեր գալիս են, այն ներսի կամպանիաները, ովքեր կան Հայաստանում, արդեն իրենց վեկտորները ուղում են դեպի մարզեր։ Հիմնականում առաջի փուլում կլինեն մարզերի մայրաքաղաքները, Վանաձոր, Կապան, այնտեղ մեծ քաղաքները, ոչ թե մայրաքաղաքներ, մեծ քաղաքները մարզերում սկզբուց կթիրախավորվեն որպես էկոնոմիայի համար կարևոր տեղեր, իսկ դրանից հետո արդեն գյուղեր, ինչ-որ տարածներ, որտեղ սուբսիդավորվում է պետության կողմից, որպեսզի կոմպանիաները այնտեղ գնան եւ այլն եւ այլն։ Հայաստանի կենսունակության համար ներկադրությամբ եւ ներկապայմանների եւ պլանների մեջ մտնում են երկու բաղադրիչ՝ էներգիա եւ ջուր։ Ջրի մասին բազմիցս խոսացել եմ, դա ապագայի ոսկին ա, մոտ ապագայի ակունքները, որոնք կան դեռ Հայաստանում, ինչ-որ Հայաստանը ջրառատ երկիր ա, դա պին պահելապետ պահեսները պետք ա կառուցել եւ ղեկավարությունը դա անում ա։ Երկրորդը դա էներգիան ա, աշխարհի կռիվը միշտ էներգիայի վրա ա եղել, մանավանդ այս նավթը հայտնագործելուց հետո իրար մորթում են էներգիայի համար։ Վերջին տասնամյակների ընթացքում մենք կարողացել ենք հայտնաբերել, որ էներգիան մենք կարող ենք նույնպես ստանալ եւ պահել, ասինքն կլանել եւ հնձել եւ պահպանել մարդկոցների մեջ արևից, արևային էներգիա։ Արևային էներգիան ընկալելը արդեն մեծ բան չի, շատ հեշտ ա դա արվում, բայց այդ էներգիան պահելը, ինչ որ միտեղ կարողանաս ինչ-որ բատարեի մեջ պահես, դա դժվար բան ա, բայց դա էլ արդեն կատարելագործվում կամաց-կամաց, եւ Հայաստանը աշխարհի ամենաարևոտ երկրներից մեկն ա, այսինքն ձմեռը Հայաստանում դու կարող ա լինի մինուս 20, բայց արևը շողում ա, շատ այդպես լինում, սարերում նույնիսկ, եւ այդ պարագայում Հայաստան ունի եւ ջուր եւ էներգիայի հնարավորություն, ոգի սա հիմա պետք է սարքեն, ու դրանով զբաղված է այս մեր ղեկավարությունը։ Վահան Քերոբյանին ես շատ էի հարգում, երբ նա նոր սկսնակ նախարար էր, եւ այդ օրեցօր իմ հարգանքը մեծանում է այդ մարդու դեմ, հանդեպ, եւ ոչ միայն Վահան Քերոբյանը, Նիկոլան Կոտրելի եւ ընդհանուր թիմը, դիվանագիտական առումով էլ, բոլոր թիմի անդամ մասնակիցները, այդ աշխատող
մի մասնակիցները, ոչ թե գոլեգուլիստերի հետ ու միջու բանան ու աշխատողները, պրովինդենտները շատ ուժեղ աշխատանք են անում։ Եվ Հայաստանի ապագայում այս էներգիայի եւ ջրի երաշխիքները, որ այդ պահեստերն ա եւ այդ մարտոսներն ա, հիմա դրա վրա իրանք աշխատում են։ Ու սա մեծ հույս է ինձ հուսադրում, որ այն ապագան, որը ես տեսնում եմ, դա իսկապես արդեն գարանտիայով գալու է։ Այդ զարգացման ընթացքը փուլային է եւ ինչ որ ժամանակով սա զբաղցնում է, ինքը չի կարա սենս լինի։ Նույնիսկ հիմա, որ աշխարհում 4-րդ զարգացումն է գնում, մենք չենք տեսնում սա։ Որ հիմա ես ձեզ հարցնեմ, ասեք, «Ա, այստեղ լավ է, բայց չի կամ ինչ որ մեկ ասի պատա», բայց ահրելի բան, բայց մենք չենք տեսնում, մենք պրոցեսի մեջ ենք։ Բայց երբ որ այդ փուլայինները մենք կանցնենք, արդեն կգանք մի մակարդակի, որ Հայաստանը ջրի պրոբլեմ չի ունենա, հոսանքի էներգիայի պրոբլեմ չի ունենա, աշխատանքի ընդհանրապես պրոբլեմ չի ունենա, սոցիալական հարցերը լավ կլինեն, այսինքն դու աշխատես կունենաս փող, չաշխատես, որովհետև ընդունակ չես կամ չես կարող կամ հիվանդ ես կստանաս այնքան դժոշակ, որ նորմալ ապրես, մարդիկ կգնան հանգստանալու, ամենուրը կլինեն դպրոցներ, հիվանդանոցները նորմալ կաշխատեն, այդ ռոբոքրչական այդ բժիշկները փոխված կլինեն, արդեն կաշարչեն ու դի համալսարանը, այդ երբ որ մենք ունեցանք, այդ ես արդեն համարում եմ այն Հայաստանը, որը բարեկեցիկ է եւ իմ երազած Հայաստանն է։ Բայց այդ պրոցեսի ընթացքում մենք ցած չենք նկատում դա։ Մի փոքր դժվար է դա նկատելը։ Տեսեք, եթե ինչ-որ մի մարդ միլիոնատեր է դառնում, ու մեր մոտ Հայաստանում դու կարայիր մի գիշերը մեկի աղջիկ, հարուստի աղջիկը այդ ամուսնանայր ու միլիոնատեր դառնայիր, կամ ինչ-որ քո պապան ինչ-որ մի բան աներ, փթաներ, ստեղը տենց չի։ Եթե դու 0-ից միլիոնատեր ես դառնում, հիմնականում 99.9%-ը երկար քրտնաջան աշխատանք է տանում։ Ու երբ որ նա արդեն միլիոնատեր է, ինքը չես չի թռնում երկինք ասի, «Ա, ես միլիոնատեր եմ», ման։ Ինքը նորմալ է, ասես, նորմալ է տանում, որտեղ ինքը այդ պրոցեսով անցել է։ Երբ որ մարդը լատարի է շահում, ինքը փող չունի, մի անգամից մի միլիոն շահ, ինքը սկսում է թռվռալ։ Այդ թռվռալը դուք չսպասեք։ Այդտեղ ես եւ դուք այդ պրոցեսի մեջ ենք։ Մենք քրտնաջան աշխատանք ենք տանում, նույնիսկ 10 տարի, 15 տարի հետո, երբ որ բարեկեցիկ Հայաստանը կգա, մենք նորմալ կհամարենք, որ սենց պտիլներ, բա ոնց պտիլներ։ Բայց մի մոռացեք, որ սա այտենց էլ չի, որ սենց պտիլներ։ Սա մենք իսկապես Աստված մեզ խեղճացել է եւ մեզ մեր բախտը վերել է։ Մենք ունենք այն պոտենցիալ հիմա, այն կառավարությունը, այն մարդիկ, ովքեր Հայաստանին ինքնուրույն սուվերեն ապագա են երաշխավորում։ Ամեն ինչ անում են, որ Հայաստանը լինի սուվերեն, ազատ, անկախ երկիր, եւ ինչ որ մի տեղի գուբերնիա կամ ինչ որ մեկի վասալը չլինի, սա մեծ երջանկություն է, ժողովուրդ ջան։ Մենք 1000 տարուց ավել չենք ունեցել այս հնարավորությունը, այս ձևով իսկապես չենք ունեցել, հիմա ունենք, ու հիմա համ պայքարում ենք, համ տեսնում ենք, որ այդ պրոցեսում դեպի վերև են գնում, ամեն այդ ընթացքում իրար հետ ենք շփվում ենք, էդի է, էլի, որ ասում պիտի անցյալը պատմությունը, ապագան դեռ պիտի գայես, ներկան պիտի վայելես, ու սենց իրար հետ վայելում ենք, փորձում ենք վերլուծել ինչ ա կատարվում, ինչ ա լինելու, իհարկե կան օրեր, որ մի փոքր տխուր ենք, կան օրեր, որ ուրախ ենք, դա էլ ա պրոցեսի մեջ, բայց մեծ հաշվով կարող եմ ձեզ ասել, որ ամեն ինչ լավ ա, իսկապես որ ամեն ինչ լավ ա։ Հայաստանը կամաց-կամաց մաղելցում է, բարձանում է դեպի վերև։ Հայաստանի մասին խոսալուց եւ Հայաստանի մասին խոսալուց ես ուրախանում եմ, բայց ոչ քիչ եմ ուրախանում, երբ որ ես լսում եմ, որ մեր հայրենակիցները Հայաստանից դուրս մանավանդ դիվանագիտական եւ քաղաքական ինչ-որ վերելքներ են հասնում, վերելքների են հասնում։ Եվ այդ ուրախություններից մեկը մի քանի օր առաջ էր, երբ որ ես իմացա, որ Լյուքսեմբուրգում մենք ունենք մի հայրենակից, հայրենակցուհի, եւ Տաթևիկ Մանուկյան անունով, եւ Տաթևիկը մասնակցելու է Լյուքսեմբուրգի երկրի ընտրություններին, ֆոկուս խմբակցությամբ,
Ես քաղաքական ուղություններով տեղյակ չեմ, որ խումնա, ձախ, աջ եւ այլն եւ այլն, բայց այդքան կարեւոր չի։ Սա մեր հայրենակիցն է եւ կարծում եմ շատ կարեւոր է, որպեսզի տարբեր երկրների քաղաքական ուժերի մեջ եւ ազգային ժողովում եւ սենատներում լինեն հայ քաղաքական գործիչներ, որպեսզի կարողանանք այդ երկրում հայամետ որոշումներ եւ ոչ մանավանդ հակահայկական որոշումներին դեմ աշխատենք։ Եթե Լուքսեմբուրգի քաղաքացիություն ունեք, Տաթևիկին կընտրեք, անպայման ձեր ձայնը տվեք Տաթևիկին։ Եթե Լուքսեմբուրգի քաղաքացիություն չունեք, բայց ունեք ընկերներ Լուքսեմբուրգի քաղաքացիությունով, կամ Ֆրանսիայից, Բելգիայից շատ մարդիկ, որը դեղ ապրում են, բայց ունեն Լուքսեմբուրգի քաղաքացիությունը, որդորեք, որպեսզի Տաթևիկին ձեն տան։ Եվ ես մի փոքր ասացի, որ որոշումներ կա, որ դրանց դեմը պետք է առնել, այդ այդպես որոշումներից մեկը մի քանի օր առաջ տեղի ունեցել Իտալիայում։ Իտալիայի կառավարությունը որոշում է կայացրել, որպեսզի զենք փոխադրիչ մեքենաներ վաճառի Ադրբեջանին։ Եվ ոչ մեկ մեր հայրից ծպտուն չի հանում, իտալահայությունից ոչ մի բան չեմ լսել, ոչ մի բան, որովհետև այդքան ուժեղ չենք այնտեղ։ Չկամ քաղաքական սֆերայում այնքան, որպեսզի բարձրաձայնենք ու դեմը առնենք։ Հոլանդիայում եթե այդպեսի բան լինի, ստեղ արդեն այնքան ուժեղ ենք, որ կարող ենք անենք։ Բելգիայում անենք, Ֆրանսիայում դες մոտերի չունենա։ Բայց Իտալիայի նման հզոր երկիրը, այո, Իտալիան դեռ հզոր երկիր է, երկրորդ համաշխարհային, առաջին, հիմա էլ հզոր մեծ քաղաքացիական բնակչություն ունի, ասենք 50 միլիոնից ավել։ Այդ երկրների քաղաքական որոշումները կարենալ ինչ որ ճնշումներ գործադրել այդ որոշումների վրա շատ կարևոր է։ Եվ ես գիտեմ, մենք Իտալիայում ունենք հայ համայնք եւ այլն եւ այլն, բայց այդպիսի որոշումները չեն կարողացել միջև հիմա սանձենք։ Կոչ արել եմ ժամանակ առաջ, մի հատ եմ ասում բոլոր մեր հայրենակիցներին, բոլորը, ովքեր ապրում են Եվրոպայում, Ամերիկայում, Ասիայում, մի խոսքով Հայաստանից դուրս, ձեր ամբիցիաները մեծացրեք։ Եթե ինչ որ երբեք չեք մտածել ձեր գյուղի, ձեր քաղաքի, ձեր երկրի կառավարություններում ինչ որ աշխատանք ստանաք, գրավեք, հիմա մտածեք դրա մասին։ Դուք դրանով իսկ օգուտ կտաք հենց եւ ձեզ, եւ Հայաստանին։ Եթե մենք Սփյուռքից ուզում ենք օգնել Հայաստանին, այդ փուլը, այդ պիրամիդի, այդ բուրգի պրիմիտիվ, որ փող ուղարկեմ, չգիտեմ ով գնա ինչ փող, պիտի մենք փոխենք արդեն այդ փողային հայրենասիրությունից, պիտի փոխենք քաղաքական, դիվանագիտական հայրենասիրության։ Էնպես անենք, որ բոլոր երկրներին, երկրներում, աշխարհի երկրներում ընդունվեն հայամետ որոշումներ։ Եթե ոչ հայամետ որոշում, ապա բոլոր հայի դիմաց, Հայաստանի եւ Հայաստանի հայի դիմաց որոշումները, որը կայացվում են, ոչ համ հայամետ որոշում, կարողանանք դրա դեմը առնել։ Դա շատ կարևոր է, Ժորժյան, Սփյուռքը հայր ջան, ես գիտեք, ես ձեզանից մեկն եմ, ես ձեզ շատ սիրում եւ հարգում եմ եւ ուրախանում եմ, երբ որ լսում եմ, որ իմ Սփյուռքը հայ է, ինչ որ երկրում, ինչ որ կարևոր պաշտոնի է։ Սա շատ կարևոր է։ Բացի այդ, իմանալը պետք է իրար օգնենք, իրար ձեռք բռնենք, իրար բարձրացնենք։ Վերջին հաշվով շատ կարևոր է, որ այդ ամենը անում ենք, որ Հայաստանի հայը լավ ապրի։ Որովհետև ուշ թե շուտ ես ձեզ վստահեցնում եմ, եթե եւ ոչ ես, իմ երեխանի դուրը, բոլորս էլ Հայաստանի հայ ենք դառնալու։ Մի հատ տեղ կա աշխարհում, մի տեղ, որը մեզ մերն է, ուրիշը մնացածը մենք, թեկուզ ես շատ եմ հարգում, սիրում Հոլանդիան, բայց Հայաստանն է մերը։ Եվ բերեք կառուցենք այդ երկիրը այնպես, որ եթե ուրից մի օր թեկուզ պարտադրված մենք գնում ենք այդ երկիր, դա բարեկեցիկ երկիր լինի, որ մեր երեխան լավ կրթություն ստանա, մեր երեխաները լավ երկրում ապրեն։ Դա շատ կարևոր է։ Թեքվենք մի փոքր դեպի, վերեք մի հատ կարդամ, Ժորժ ջան, հետո թեքվենք դեպի Ամերիկա։ Ի վարքան։ Ս
Սմբաթը, ասում է, եթե մենք նկատել ենք, ուրեմն իշխանությունը ու Նիկոլը նկատել է, արդեն սպասում են մի կետի ու Թորոսյանը դուրս կթռնի ու ոչ ոք չի հիշելու Թորոսյանին, նա այդքան կշիռ ունի քաղաքական դաշտում։ Սմբաթ ջան, այս քաղաքական բաներով կապրենք, կտեսնենք, բայց թո Արսեն Թորոսյանին չի կարելի թերագնահատել։ Ես ձեզ վստահեցնում եմ, դա սա այդ դեպքը չի, սա շարքային խուլիգան չի, կամ սա քաղաքական գործիչ է ու շատ ուժեղ, հասկանում է որ ժամանակ ինչ անի, ոնց անի, սա թշնամի էլ չի, ասենց ասեմ, որովհետև նոր ուժի անդամ է, ես իրան չեմ դիտարկում որպես թշնամի, ուղղակի այստեղ ինչ որ քաղաքական խաղեր է նա տանում, որը այո, թմի մեջ եւ երկրի մեջ ինչ որ ցնցումներ է բերում։ Չի կարելի թերագնահատել այս անձնավորությանը։ Աննան ասում է հաջողություն դրսի հայերին, բոլոր հայերին հաջողություններ, դրսի թե ներսի, ժողովուրդ ջան, ուղղակի այստեղ այդ քաղաքականության մոտեցման բանն է, որ ես ուզում եմ, որ սա փոխվի։ Ես երկար տարիներ տեսել եմ, որ մենք այստեղ Սփյուռքում հայրենասիրությունը արել ենք չերես դաշտակներ եւ արել ենք, ասենք, գումարով։ Դու ասենք Հայաստանի ինչո՞ւ պետք է օգտես, ոչ մի բանով, ասում են փողտուր։ Փող, ու այդ փողերը ուտում էին։ Հիմա Հայաստանը, ես որ խոսում եմ, ղեկավարության է, ղեկավարության համար այն փող հավաքում, ասում են զենք չկա, փող չկա, զենք առնեն։ Հիմա ես որ ղեկավարության ինչ որ անդամների հետ խոսում եմ, կամ ինչ որ հասարակ մարդկանց համար, փողի պրոբլեմը չի։ Ինձ դիմել են մի քանի անգամ, ասում են փողը կա, այսինչ ապրանքը կարող ենք առնենք Եվրոպայից ինչ որ։ Հասկանում եք, փողի պրոբլեմը չի, ստեղ մենք հիմա պետք է անես դիրքավորվենք Եվրոպա, Ամերիկա, որպեսզի կարողանանք, եթե Հայաստանը ինչ որ բան է պետք փողով, թե կուզում ենք կարողանանք դասավորենք, որ այդ մարդիկ կարողանան առնեն։ Փողը կա, զենքը ուզում առնի, չի կարող զենք առնի։ ԱԹՍ-ներ կա, որ կամերայով բանով ստեղ ամենտեղ չեն կարող հասցնել Հայաստան։ Այդ նրանից է, որ կապերը դեռ այն աստիճանի չի էս երկրներում, դեռ մենք այդքան չենք ընդլայնվել, որ կարողանանք օգտակար լինենք այդ մակարդակի։ Ու մենք պիտի լինենք, մենք պետք է օգտակար լինենք։ Իսկ այդ փողային, այդ քաղաքականությունը, դիվանագիտությունը, դա մնաց անցյալում, դա Սերժի Քոչի տարիներով էլ էս վերջացել է դա։ Ասում ենք հաջորդ փուլ, ավելի բարձր փուլ։ Ուրեմն ասենք Ամերիկա, հետաքրքիր զարգացումներ կան։ Մի հատ գազարանկագույն մարդ կա Ամերիկա, անունը Թրամփ, Դոնալդ Թրամփ։ Ուրեմն այս մեր հայ ժողովրդի դժբախտությունը, Արցախ 44-օրյա պատերազմ եւ այլն, բազմիցս սրա մասին խոսացել են։ Սկսվում է այս մարդուց։ Սա չի սկսվում Ալիևից, չգիտեմ, Սերժի Կրոբից, սկսում է մեծ հաշվով աշխարհի այդ փոփոխությունները, սկսում է այս մարդուց։ Երբ Թրամփը ուժի եկավ, նա Ամերիկային հանեց աշխարհակաղակական դաշտից, վակում տեղի ունեցավ Ռուսաստանի տարածաշրջանում, Թուրքիան, եւ Ռուսաստանը սկսեց ընդլայնվել եւ եկավ, առաջ եկավ Լավրովյան պլանը եւ պլանները։ Այսինքն դրանց իրականացումը ավելի ռեալ ստացվեց։ Նա սկսվեց Հայաստանում պատերազմը եւ Արցախում եւ այլն եւ այլն, մնացածը գիտեք։ Բացի նրանից, որ սա աշխարհը փուրը տվեց եւ Ամերիկային մեծ վնաս հասցրեց որպես աշխարհի համար մեկ, սա դուրս եկավ նաեւ Փարիսյան պայմանագրից, որտեղ աշխարհի global warming-ը տակացումը եւ վնասը բնությանը եւ ժողովրդին բան քայքայեց նա։ Մի բարքա ժողովուրդ աստղ մի հատ։ Ահա։ Սա քայքայեց այդ process-ը։ Եվ հենց այդ process-ի համար այս մարդուն երբեք չեն ներելու։ Չեն ներելու աշխարհի ուժերը, աշխարհի ուժերը եւ աշխարհի կառավարիչները։ Ու հիմա ինչա տեղի ունենում, այս գազարակագույն մարդը նորից հայտարարել է, որ նա 2024 թվականին ընտրություններին մասնակցելու է Ամերիկայում։ Եվ սրա դեմը առնելու համար
պատճառներից ամենակարևորագույնն է, տարբեր պատճառներ կան։ Ամերիկայի ոստիկանությունը եւ հետախուզությունը որոշել է եւ դատախազությունը սրան դատիտ է։ Ուրեմն երեք սրան դատում էին, կանչել էին եւ պիտի արդեն ցուցադրեին, թե ինչի հիմնան վրա են նրան դատում։ Ուրեմն նրան մեղադրում են 37 հատ տարբեր համսանքների մեջ, որից 31 հատը լրտեսության հոդված է։ Սպիոնաժի բանովա, հոդվածներովա, և եթե այս հոդվածները կիրառվեն և նա մեղավոր ճանաչվի, 100 տարուց ավել դատելու են, նստեցնելու են։ Այսինքն այստեղ Ամերիկայի տիրակալները եւ աշխարհի տիրակալները, ասենց ասեմ, ամեն ինչ ճանոում են, որ այս ազնվությունը մաքր են առաքից։ Ոստեղ մեր բախտը բերել է որպես հայ եւ Հայաստանի, մանավանդ Հայաստանի հայ։ Որովհետեւ ես ձեզ ուղիղ ձևով ասում եմ, եթե ինչ-ինչ պատճառներով այս մարդը մնաց եւ 2024 թվականին ընտրվեց նորից, աշխարհակարգը նորից փոխվելու է։ Ու մենք շատ լավ գիտենք անցած անգամ ինչ եղավ, երբ որ աշխարհակարգ փոխվեց։ Չեմ ուզում ասեմ բառացի ինչ ա լինելու, բայց հայերի համար լավ բան չի ստացվի։ Այդ Ամերիկայում կան, չէ, հայեր, ովքեր վաղը թողում են, սրան ձեն կտան։ Մանավանդ հներ, մները, որ Ղարաբաղցի կան, որ փախել են Ամերիկա, սրան ձեն կտան։ Իմանալով հանդերձ, ոչ թե սրան սիրում է, որ Հայաստանի համար վատ է լինելու։ Ու սա աշխարհին այն վնասը, որ ես Դոնալդ Տրամփը տվեց, պա մարդկության պատմության մեջ ոչ մեկ այդքան վնաս չի տվել։ Նույնիսկ այս COVID-ի կապիկությունները, այդ սահմանափակումներ, մասկա, բան, օդանավները չթռնեն, բան, այդ բոլորը արվում են, որպեսզի այդ CO2-ի, այդ ածխաթթու գազի, այդ global warming-ի մակարդակները նորից բանին նորմալ մակարդակի վրա բերեն։ Սա Դոնալդ Տրամփի գործունեությամբ էր կախված այս սահ կապիկությունները, որը դրանից հետո եկավ, ու չեն հանդուրժելու, որ դա նորից լինի։ Դες դու քո քաղաքական կարիերային ինչ որ հարցեր կարող ես առաջ տանես, փոխես, քո երկրի հարցերում նույնիսկ, բայց համայն մարդկության ապագան եւ իրանց կյանքի հետ խաղալը դա քեզ ոչ մի չի թույլատրի։ Ես հիմա մի քիչ sense կրիպտո տերմերով եմ խոսում փակ, որտեղ չեմ կարող ամենից ես բաց ասել եւ չի կարելի ուղղակի, բայց հավատացեք, որ սա լավ անձնավորություն չի եւ սրան դատելու է, ամեն ինչ անելու է, որ քաղաքականությունից հետ մնա։ Սա չի նշանակը, որ եթե սրան դատեն ամեն ինչ նորմալ կլինի, Ամերիկայում վերջին հաշվով, ոչ թե մոտ ժամանակներում, մի փոքր ու շոտ քաղաքացիական պատերազմներ են սպասում, երկու հատ նույնիսկ, բայց դա տեղի կունենա ամենամեծ երկրաշարժից հետո, որը տեղի ունենալու Սան Ֆրանցիսկո քաղաքում, այդ միջավայրում, եւ Սան Ֆրանցիսկոն կոչնչանա։ Կապրենք, կտեսնենք։ Այդ ժամանակները գալիս են, որովհետեւ տեսնողը տեսնում է եւ տեսնողը տեսել է, որ այդ ժամանակները, որ երկրաշարժ կլինի, մեծ ահռելի կլինի այն ժամանակ, որ երբ մեքենաների վրա արդեն հայլիներ չեն լինի եւ կլինեն փոքրիկ կամերաներ, եւ դա արդեն տեղի ունենում։ Այսինքն այդ ժամանակները գալիս են։ Դա Հայաստանի հետ արդեն կապ չունի, ամեն ինչ ունենք, Հայաստանը լինի բարեկեցիկ, որ երբևիցե, եթե մենք պարտադրվենք Հայաստան գնանք, փախ չենք գնանք, գնալու ենք, ես ձեզ վստահեցնում եմ, որպեսզի մենք մի հատ երկրում հայտնվենք, որը մեր համար լավ լինի, որը մենք կառուցել ենք եւ անտեր չենք թողել, յետիմ չենք թողել։ Կապրենք, կտեսնենք։
Ամերիկայից նորից մի հատ Հայաստան գնանք։ Վահան Քերոբյանի մասին ասացի, շատ ուժեղ նախարար է, գործարար նախարար, ասենք գործից հասկացող, ամենաթղթաբանությամբ չի զբաղվում, ինքը զրոյից սկսած մեծ բիզնես զարգացրած եւ այս ընթացքում շատ ուժեղ նախարար դարձած մի ազնվորություն է, այս վերջին քանի տարվա մեջ է շատ բաներ տեսավ, հասկացավ, շատ ուժեղ աշխատունակ մարդ է եւ հիմա հայ-ամերիկյան կոմպանիաներին քաշում է դեպի Սյունիք։ Նու այդ մետալուրգիական գործարան բան, բացի Սյունիքից, նու Սյունիքի այդ հատվածից դեպի Նախիջևան Երասխի հատվածում արդեն կոնկրետ ամերիկյան կոմպանիա կա, որը տարեկան 180,000 տոննա տարբեր տեսակի արտադրանքներ է հանելու եւ վաճառելու, եւ այս նորությունը նա հայտարարեց, որ սենց բան կա, ուզում ենք դա ձեռնարկել։ Ուրեմն ի՞նչ է կատարվում Ադրբեջանը, հասկանալով հանդերձ, որ Հայաստանը հզորանում է, ուժեղանում է, ու պատկերացնում ենք Նախիջևանին այդ սահմանին հայերի փոխարեն լինեն ամերիկական կամպանիաներ, ի՞նչ է դա նշանակում, որ ասենք ադրբեջանցի ոչ մի բան չի կարողանալու անել, եթե անել, անելու ամերիկացիների դիմաց բողոքի ակցիա են անում, ովքեր են անում, բնապահպանները, ու Ալիևը չի հելնելու, ասի ի՞նչ է Հայաստանը ուժեղանում, բնապահպանները, հիշում եք այն, որ այդ աղոլիկին սպանեց այդ կինը, բան հելելեն, ասում են դա բնապահպանության համար մեծ վնաս է, եթե այնտեղ ինչ որ մետալուրգիական գործարան կա, ինչ որ մետալներ հանեն գետից։ Սա ուղղակի հիանալի է, սա տեսնելը, զգալը հիանալի է, որ քո թշնամի երկիրը, քո հակառակորդ երկիրը, սենց ասեմ, թշնամի չասեմ, որտեղ խաղաղության պայմանագիր բան, քո հակառակորդ երկիրը անհանգստացած է, որ դու շատ ես ուժեղանում։ Հելե բողոքում էր Ալիևը, Իխլամը, ասում է, եթե խաղաղություն եք ուզում, ի՞նչ եք զենք առել, բան զենք եք առել, բան եք առել, հասկանում եք, խաղաղություն, Ժորժ ջան, նշանակում է այնքան ուժեղ լինես, որ փետը ձեռդ լինի, որ հանկարծ շունը չկծի, դա է խաղաղություն, դա է Նիկոլ Անկոտրելի քաղաքականությունը, նա չի հարձակվում ոչ մեկի վրա, բայց զենք է առում, լավ անում, նույնիսկ ասել եմ ձեզ, ինչի չէ, ապագայում եթե խոսակցություններ գնա ատոմային զենք Հայաստան բան, ինչու չէ, ինչի պիտի Հայաստանը ատոմային զենք չունենա, մտածել եք, թե կուս խաղաղություն լինի, թող լինի, այ աստված իրեք, թողս աշխարհում խաղաղություն լինի, բայց թող Հայաստանը ունենա տարբեր զենքեր, թող Հայաստանը ունենա ամենաուժեղ զենքերը աշխարհի, ու խաղաղ իր համար ապրի բոլորի հետ, ես համաձայն եմ, իսկ ով որ դեմ է, նա վախենում է, հասկանում է, որ եթե գնա Հայաստանին բզի, կրակի, ինչ-որ բան ուսի, Հայաստանը կարող է հետ խփի, ու այդ դրա համար հիմա Ադրբեջանը շատ ուժեղ անհանգստացած է, բացի անհանգստացած է զենքի առումով, մտածում է, այս հայերը մի ժամանակ թշնամացած էին Թուրքիայի հետ, Թուրքիան իմ ընկերն է, բայց հիմա գնում ընդեղ խոսում, մոսում են, ինչ-որ իրար հետ բաներ են անում, դա Ադրբեջանին անհանգստացնում է, իհարկե անհանգստացնում է, հետո սենց մի հատ բան կա, հետո ված ես ասել, որ պիտի տարածաշրջանի ամենաուժեղ երկրի հետ մենք թշնամի լինենք, թեկուզ նա թշնամական է, բայց մենք ենք, չէ, թուլ է այս պարագայում, մենք պիտի, չէ, ամեն ինչ անենք, որ թշնամություն չլինի կամ չարցակվի մեր, չսպանի, չխփի, այդ դաշտակների քաղաքականությունը ամերիկաներից Հայաստանում բան Արցախի եւ բանի Նախճեվանի փրկություն հայտարարելը, դա նրանք մենակ այնտեղից են անում, ապահով նստած Գլենդելում, Լոս Անջելեսում բանում դրոշակներ են թափ տալիս, թեկուզ արցախցիների մի մասը, այդ Ղարաբաղցիները, ովքեր հիմա Լոս Անջելեսում այդ սրբազան պարկեր մարկեր, Լոս Անջելեսը Արցախը փրկում, ասում է Թուրքիին թշնամին է, պատը կասեք, Լոս Անջելես ձեզ Թուրքի ի՞նչ պետք է անի, բայց դուք չեք մտածում, որ Թուրք ասենք Գյումրի կա, այնտեղ երաս կա, բան կա, այնտեղ կարող հարձակվեն, խփեն, Հայաստանի հայնի սպանեն ձեզ, ի՞նչ, այդ տարբերությունը սրա մեջ է։
Սա էլ մի փոքր էդ քոչ ֆորստան, Ամերիկա եւ ամենավերջում իհարկե մի փոքր անդրադառնամ Ռուսաստանին, որտեղ Ռուսաստանի հետ զարգացումները մի փոքր փոխվել են, մի փոքր զարգացում կա։ Դուք մի քանի օր առաջ ականատեսեցաք, որ ռուսական ուժերը պայթացրեցին այդ գեսը, որը ջրի դեմ առնում էր, եւ Խերսոնը խորտակեցին։ Նույնպես զրուցներ կա Ռուսաստան ասում, ուկրաինացիք են տրակացրել եւ այլն եւ այլն, բայց փաստերը տանում են նրան, որ տրակացվելա ներսից, վերևից բան չի ընկել, ռուսը ոչ մի բան չի ներկայացնում, եւ այդ տարածքները եւ այդ գեսը ռուսների տիրապետության եւ հսկողության տակ են դառնալ, այսինքն ուկրաինացիք դեռ ոչ մի բան չեն կարացել ներսից ամեն։ Ուրեմն այս տրակացնելով փորձում են այդ կոնտրանաստուպլենի, այսինքն հակահարցակումը փորձում է խանգարել։ Եվ ինչ որ միտեղ ստացվել է մի քանի օրով, բայց ուկրաինացիք եւ օգնող ուժերը, Ամերիկա, Եվրոպա ունեցել են երկրորդ, երրորդ պլան եւ ուրիշ ուղությամբ Զապարոժիայի ուղությամբ հիմա շատ ուժեղ հակահարված է գնում եւ տարբեր տեղերում Ռուսաստանի մեջ, երեք օրակ Վարոնեժում խփել են ԱԹՍ-ներով տարակացրել են Բելգրադսկի օբլաստը լրիվ հանում են ժողովրդին, դա պատրաստում են հանձնելու։ Ես ձեզ ասել եմ, Բելգրադն են հանձնելու, Վարոնեժ, Կրասնոդար, այդ մասերը հանձնելու են գնան։ Դա իա վերջին է, սպլանը որ ճանապարհը գնում է, դրա վրա իա տանում։ Գնալու են, վերջում բարիշելու են, Ուկրաինան այդ Վարոնեժ, Կրասնոդարը հետ է տալու ու ասենք խաղաղություն է լինելու։ Ու Ռուսաստանը մի 20-30 տարի կգրփեն։ Փողերը սա հետ կբերեն, ինչքան էլ Եվրոպա Ամերիկան է գողացել կպահեն։ Մի խոսքով, այս ընթացքում process է գնում։ Process-ը զարգացումները բանը գնում է։ Երեկ ուրան Պուտինը հայտարարեց, որ կոնտրանաստուպլենիա սկսել է։ Դրանից մի 2-3 օր առաջ հայտարարում էին Պրիգոժին, չգիտեմ ընդեղ Շոյգու, Մոյգու, որ ուկրաինացիք բան չունեն, չեն կարող կոնտրանաստուպլենիա անել։ Այսինքն իրար մեջ ունեն տարախոսություններ, տարաձայնություններ, իհարկե Պուտինը հələ համար մեկն է, ինչ որ ման որ ասում է ժողովուրդը նրան է լսում, բայց որ իրար մեջ իրար ուտում են, դա արդեն վստահությամբ կարող եմ ասել, որ ֆիզիկապես էլ է դա արդեն տեղի ունենում։ Պրիգոժինի հետևորդները Գիրկինին բռնեց, ծեցել են, աչքերը կապտած, մանարած, չեչենների մոտ շատ ուժեղ ան հնազանդություն է գնում Կադիրովի դիմաց, Չեչենիայում դեռ ոչ, Ռուսաստանի ուրիշ տեղերում, Ռուսաստանից դուրս, եւ դա կարող է բռնակվի եւ Չեչենիայում նորից ինչ որ ապստամբություններ լինեն։ Իհարկե Պրիգոժինը դա խրախուսում է։ Մի խոսքով, քաղաքական, ռազմական իրար ուտում են իրար մեջ։ Այս ընթացքում շատ կարեւոր է իմանալ եւ հասկանալ, որ Ռուսաստանը որպես երկիր լինի ֆեդերացիա, չլինի ոչ մի բան, Հայաստանի համար մեծ հաշվով չի փոխվում, որովհետև այդ 145 միլիոն մարդը, որ ապրում է այդ մասում մոլորակի, դրանք չեն ոչնչանում, դրանք մնալու են, եւ դրանք այդ 145 միլիոնից մինիմալ 120 միլիոնը իրաց իդենտիֆիկացիա է անում որպես ռուս, եւ դրանց հետ պետք է աշխատել, չես կարա դրանց դեմ պայքարես, կռիվանես, պայքարի նկատում է ֆիզիկապես, եւ Հայաստանը այդ ճանապարհը քայլում է, աշխատում է եւ աշխարի բոլոր մնացած երկրների հետ եւ Ռուսաստանի հետ։ Մի քննեք, երբ որ Նիկոլան Կոտրելին գնում է քննարկումներ անում Պուտինի հետ, մի քննեք, երբ որ Նիկոլան Կոտրելին գնում է Ամերիկայի մակարդակումներ անում, մի քննեք, երբ որ Եվրոպայ է գալիս, նա բազմավեկտրային քաղաքականություն է վարում, հասկանալով հանդերձ, որ Հայաստանին սեղմել են, ճզմել են, ասած ամենա թույլ վիճակում տվել են, հանձնել են իրան, պատերազմ COVID-ն էլ եկել է մի հատ վերով անցել է, ու այդ մարդը այդ ունակությամբ, այդ կարողությամբ ինչ որ ձեռը կա, փորձում է երկիրը փրկի, փորձում է երկիրը բարձրացնել։
հասկանալ, ըմբռնել եւ մոտեցումը մի փոքր լոգիկայի եւ չափերով։ Ոնց որ եթերի սկզբում ասացի, դա տես չի որ հա սենսա կամ սենս չի, ինչ որ միջին բան կա, ինչ որ մոտեցում կա, տարբեր տեսանկյուններից փորձեք նայեք։ Գնանք նորից եթերի սկիզբ, որտեղ ես այդ մասով ասացի, որ տարբեր երկու խմբերի, երկու խմբի են բաժանվում ու իրար սկսում են ուտել։ Ուրեմն այստեղ ստեղի ես բենզինը, որը լցնում եմ, վառելանյութը, հիմնականում գալիս է Կրեմլից եւ 5-րդ չարասունից, հներից։ Այ եթե ուշադիր լինեք իմեջերի տակ, ես շուտ միշտ հանում եմ, էլի դա շուտ բանում, բայց տեսնեք իմեջերի տակ fake-երը երբեմն գրում են։ Կարելի ասել բազմիցս գրում են։ Ու ինչ են գրում, շատ զգույշ ձևով են գրում, ասենք միանգամից վատ բան չեն գրում, բայց այնց են բանանը, որ ուղղորդում են դեպի ամեն ինչը գրումա վերջում նրան, որ Նիկոլ վատ է, Նիկոլ լավ չի։ Ու եթե ուշադիր նայեք, edge-ը բացում եք, ինքը fake-ա։ Ու սենց fake-եր կամ տասնյակներ, հարյուրավոր, հազարավոր, տասնյակ հազարավոր fake-եր, ովքեր կենտրոնական տեղը կառավարվում է Կրեմլից, Մոսկվայից, Կրեմլից։ Կենտրոնական տեղը, իսկ Հայաստանում գետերը դու արդեն գիտեք, Քոչարյան, Սերժիկ, դաշնակներ, դաշտակներ։ Եվ այդ այս վերջերս էլ այդ բաները սասնածռերը, այդ իրաց գուսակցությունը կոնսիլիդարացվեց եւ միացավ հների։ Այսինքն այնտեղ երկու խումբ է, հներ եւ նորեր, նորերին ասենք կընդունելի, այդ հները բոլորը աշխատում են եւ առաջ են տանում Ռուսաստանի շահը եւ համացանցում դա անում են նրանք fake-երով։ Այդ fake-երը երբ որ գալի գրում են, մի հատ ուշադիր նայեք, գալիս է մի հատ խումբ կամ էջ ու մտնում է գրում է սիգարետները թանկացրեցին, որ Նիկոլը ասենք ինչ որ միտեղ մի հատ նորից տուն առնի ու դուրս ենք գալիս, ուտեղի ժողովուրդ է 1000 հոգի, կիսում են 500-ը 500-ը ու սկսում են իրար ուտել։ Բոլորն են ասենք, այն ասելով Նիկոլական են, բայց մի մասը ասում է Արսեն Թորոյանն է սխալ, մեկը գալիս ասում է էսի արել են, ասում է էսի լավն է։ Ջորջան, fake-երին ասածս ի՞նչ է, fake-երին տեղ մի տվեք։ Եթե ինչ որ մի Facebook-յան էջա եւ ինքը ունի նկար, մկար, պրոբլեմ չի, կամ արդ չի ուզում, բայց եթե նա գալիս է սադրում, ա դրա հետ մի քննարկեք, դա դրա սադրանքին մի դրվեք։ Ենի կարողա ձեզ ուշուս տա, գնա, դու չգիտեք այդ ովա, դու ուշուս ես ալի, դու չգիտես ում ես ուշուս տալիս։ Մեկ-մեկ տեսնեմ քֆուրներ, ուշուսներ, ինքը ուժեղ է այդտեղ, ի՞նչ է կանոն, միանգամից բլոկում եք։ Եվ սա էլ ասեմ, չի կարելի ուշուն ստար քֆուր տալ, որովհետև դա քֆուր տալը դա թուրքական է, դուք դա գիտեիք, ժողովրդան։ Ես ձեզ ես մի հատ բան ասեմ, ազնվացել ժողովրդները մոլորակի վրա, բոլորը, բոլորը ուշուն չեն իմացել ինչը, երբեք չեն տվել։ Մարդու ինտելեկտին կպել են։ Եթե ուզես ես ինչ-որ մեկին վնասես, ստորացնես, ցավ պատճառես, ասենք, ասել ես դու ապուշ ես, բայց ուշուս տալը, ասենք ես քո մամային բռնեմ, սենց անեմ, դա թուրքն է, թուրքական ցեղերն են, դա հորիներ եւ այդ թուրքական հոգեբանության մեջ է։ Հայի մեջ չի եղել այդպիսի բաներ։ Դրա համար քֆուր տալ, ուշուս տալը դա լավ բան չի իրայությամբ։ Եվ մի արեք, խնդրում եմ, ուշու, եթե ինչ-որ մեկին ուզում եք ուշուս տալ, գրեք մի հատ մեծ քֆուր քեզ։ Եթե չեք կարում, ասենք չգրեք, գրեք, բայց այդպես գրեք, մի բացատրեք թո ով ու մետ ինչ եղավ, ոնց կանի, ով ու մետ, դա ասում եմ, դա հայկական բան չի, բացի հայկականից, դա ազնվացեղ է, ժողովրդները ոչ մեկ չի ունեցել այդպիսի բաներ, դա եկել է թուրքական ցեղերից, թուրքիկ ցեղերը բերել են, սենց ներմուծել են տարբեր ժողովրդի մեջ։ Բերենք ասենք ոչ fake-երին, բերենք սիրենք, հարգենք միմյանց, լավ հասարակ ժողովուրդը, ասենք սրտացավ Հայաստանի համար եւ հայերի համար, ես ձեզ շատ շատ սիրում եւ հարգում եմ, մի փոքր ըմբռնումով մոտենանք հարցերին, չոր եւ թաց ձևով երբեմն ասես չվերցնենք, բաժանենք, մի քիչ ասենք
փորձենք հասկանանք ինչ է կատարվում ու այս հոլանդական համակարգը, որը ես կիրառում եմ իմ մասնա, ապրենք եւ թողնենք թող ապրեն։ Այս սկզբունքով առաջ գնանք։ Ես բոլորից շատ-շատ սիրում եմ հարգում։ Մնացեք բարով, միշտ օրհնվի։